25-ամյա հանրապետությունը հյուրերին նախ ներկայանում է մայրաքաղաքով, եւ ինչպես հյուրերն են նկատում, Ստեփանակերտը տարեցտարի դառնում է անճանաչելի, այնպես որ շատերն անգամ մոռանում են, որ ոչ վաղ անցյալում Արցախը տեսել է պատերազմ։ Միջազգային ճանաչման կողքին Աբխազիայի փոխնախագահը Սփյուռքի հնարավորություններն է կարևորում։ Տեղյակ է, Արցախը բարերարների ու բարեգործական ծրագրերի պակաս չունի։ Скажу вам, несмотря на те многие трудности, в которых вы живете, Չնայած այն դժվարություններին, որ դուք հաղթահարում եք, ասեմ, որ ձեզնից շատ բան ունենք սովորելու, հատկապես կազմակերպչական հարցերում։ Բացի նրանից, որ կարողացաք պաշտպանել ձեր երկիրը, դուք նաև կարողացաք կառուցել պետականություն, անկախ նրանից, որ ճանաչման խնդիր ունեք։ Շատ թանկ արժեն Սփյուռքի հետ ձեր կապերը։ Դրանք նպաստում են, օրինակ, Ստեփանակերտի կառուցման աշխատանքներին, որտեղ մեծ տեղ են զբաղեցնում բարեգործական միջոցները, և դա հիանալի է։ Ровно половина города Степанакерт практически отстроена за счет коммерческих денег, и это очень здорово. Աբխազիայի Հանրապետության պատվիրակության այցի նպատակն էր մասնակցել տոնական միջոցառումներին։ Պատվիրակության ղեկավարը հիշեցրել է, նրանք Արցախի կողքին են նաև դժվար օրերին։ Վիտալի Գաբնյան վերհիշել է ապրիլյան դեպքերն ու հենց այդ համատեքստում ավելացրել. Աբխազիայի Հանրապետության պատվիրակության ներկայությունն Արցախի Հանրապետության հռչակման տարեդարձին պարզապես պարտադիր էր։ Այցն օգտագործել են ու նախագահ Բակո Սահակյանի հետ քննարկել երկու երկրների բարեկամությունը խորացնելու հարցը։ Мы не могли столь знаменательный день не быть с вами. Մենք չենք կարող նման կարևոր օրը ձեր կողքին չլինել, հատկապես վերջին քառորդյա պատերազմից հետո, այն մեզ շատ է անհանգստացրել։ Մենք ձեզ հետ նույն դառնություններն ու դժվարություններն ունենք։ Խոսել ենք մեր երկրների հարաբերությունները խորացնելու մասին, հնարավոր է ներկայացուցչություններ բացենք, կնքենք համաձայնագրեր տարբեր կազմակերպությունների միջև, քայլեր անենք երեխաների և դեռահասների հանգստի կազմակերպման ուղղությամբ։ Досуга для детей, там, тинейджеров. Որ Արցախի առաջին այցեքարտն Արցախցու հյուրասիրությունն ու պարզությունն է, գնահատել են նաև Հարավային Օսիայի պատվիրակները։ Աշխատանքային այցի ընթացքում Կոնստանտին Պուխայևը հասցրել է շփվել մարդկանց հետ ու հասկանալ, թե որքան խորթու բորդ էր դեպի անկախություն տանող ճանապարհը։ Ասում է, հիմնական խոչընդոտներն անցյալում են։ Հանրապետության օրվա արթիվ էլ Արցախին մաղթել է միջազգային ճանաչում, համոզված է, դա սարերի ետևում չէ։ Ասել, որ մենք հիացած ենք, նույնն է, որ ոչինչ չենք ասել, որովհետև մենք տեսել ենք ուրախ դեմքեր ինչպես Ստեփանակերտում, այնպես էլ այլ բնակավայրերում։ Շփվել ենք նրանց հետ ու ևս մեկ անգամ համոզել, որ նրանք մարդիկ են, ովքեր լծված են վճռականությամբ հասնել իրենց նպատակին հնարավոր միջոցներով, իհարկե առաջին հերթին խաղաղ ճանապարհով։ Սեպտեմբերի 2-ին Մերձդնեստրի Մոլդովական Հանրապետությունը նշել է իր անկախության 26-ամյակը։ Նախագահի ներկայացուցչի խոսքով երկու երկրները բավականին ընդհանուր գծեր ունեն։ Մերձդնեստրի Մոլդովական Հանրապետության նախագահի շնորհավորանքները Բակո Սահակյանին է փոխանցել Օլեգ Բելիկովը։ Նրա խոսքով երկու երկրները պայքարել են գաղափարի համար ու ինքնորոշվել։ Можно говорить о том, что весь жизненный путь, путь становления и борьба за свою независимость у нас, в принципе, одинак. Ուզում եմ նշել, որ մեր երկրների կյանքի ճանապարհն ու անկախության համար պայքարը գրեթե նույնն է, եւ մեր Դնեստրի եւ Արցախի ժողովուրդը պայքարում է գաղափարի համար, որ ապրի անկախ, որ ապրի իր հողում եւ անի այն, ինչ ինքն է ուզում։ Այսինքն մարդկանց ինքնորոշման իրավունքը պետք է լինի միակ ճշմարտությունը, ինչպես նշել է ձեր պետության առաջին դեմքը, այն պետք է իրացնել։ Այս երկիրը ստեղծված է այս մարդկանց համար, եւ նրանք այստեղ պետք է ապրեն խաղաղ ու հանգիստ։ Потому что эта земля создана для людей, и они должны жить на ней спокойно и в мире. Երեկվա աշխատանքային օրվա վերջին երկրի ղեկավարն ընդունել է Հանրապետության հռչակման 25-րդ տարեդարձի տոնական միջոցառումների շրջանակներում Արցախ ժամանած Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի մի խումբ պատգամավորների։ Քննարկվել են հայկական երկու պետությունների խորհրդարանական կապերին առնչվող հարցեր։ Նարեկ Սահակյան, Արտավազդ Գրիգորյան, օր